Թույլ մի տվեք, որ որևէ մեկը ձեզ օգտագործի։ Ահա թե ինչ է պետք անել, որպեսզի մարդիկ դադարեն, այսպես ասած, անցնել ձեր վրայով։ Դալայ լաման ասում էր, որ մենք պետք է միշտ բարություն անենք, երբ ունենք դրա հնարավորությունը, իսկ հնարավորություն միշտ կա։ Որևէ վատ բան չկա բարի լինելու և շրջապատին միայն բարին տալու մեջ։ Դա թույլ է տալիս մաքուր խղճով քնել։ Սակայն եթե դուք թույլ եք տալիս ուրիշներին օգտագործել ձեզ, պետք է վերանայեք ձեր վերաբերմունքը։ Ներկայացնում ենք 8 խորհուրդ, թե ինչպես թույլ չտաք, որ ուրիշները օգտագործեն ձեզ։ Ձեզ ավելի շատ գնահատեք։ Սա ամենակարևոր կետն է։ Եթե դուք ինքներդ ձեզ թերագնահատում եք, ապա խոնարհ ընդունեք այն ամենը, ինչ տեղի է ունենում։ Ձեզ մի համեմատեք ուրիշների հետ։ Մշտապես համեմատվելը ուրիշների հետ նվազեցնում է ձեր ինքնագնահատականը։ Դա հիվանդության նման է, որի պատճառով դուք ձեզ նորմալ չեք զգում։ Շնորհակալ եղեք այն ամենի համար, ինչ ունեք։ Հպարտացեք ձեր ձեռքբերումներով, որքան էլ որ աննշան դրանք ձեզ չթվան։ Վերլուծեք ձեր ցանկությունները։ Ինչ արժեքներ դուք ունեք, ինչ եք սպասում դիմացինից։ Ձևակերպեք ձեր ցանկությունները, որքան հստակ, այնքան ավելի լավ։ Հակառակ դեպքում երբեք չեք հասկանա, թե ինչ է կատարվում։ Իմանալով ձեր ցանկությունները, դուք կկարողանաք ճիշտ ընտրություն կատարել, ինչը շատ կօգնի ձեզ ապագայում։ Սովորեք ասել ոչ։ Դուք պարտավոր չեք ստիպված օգնել ինչ-որ մեկին։ Եթե ինչ-որ բան ձեզ հարմար չէ, անհարմար մի զգացեք ոչ ասել։ Հետո ինքներդ ձեզ շնորհակալություն կհայտնեք։ Երբեք մի համաձայնեք ավելի քչին։ Կարևոր չէ խոսքը հարաբերությունների մասին է, թե կարիերայի։ Երբեք մի համաձայնեք ավելի քչին, քան դուք արժանի եք։ Դուք արժանի եք հարգանքի և երջանկության։ Մի տրվեք ձեր վախերին։ Ավելի լավ է բաց թողնել անպիտան հնարավորությունը, քան հետո տարապել։ Ընտրեք միայն այն, ինչ ձեզ է հարմար, ոչ թե ուրիշներին։ Որոշչապով ես ասել եղեք։ Ժամանակ առ ժամանակ օգտակար է ձեզ առաջին տեղում դնելը և սիրած գործով զբաղվելը։ Դուք չեք կարող ամբողջ կյանքում միայն ուրիշների մասին հոգտանել։ Ձեր կարիքները պակաս կարևոր չեն։ Մի անհանգստացեք, թե ինչ կմտածեն ձեր մասին ուրիշները։ Ձեր երջանկությունն ավելի կարևոր է, քան շրջապատի մարդկանց կարծիքները։ Ազնիվ եղեք ինքներդ ձեր հանդեպ։ Ձեզ պետք չէ ոչ ոքի հավանությունը, որպեսզի դառնաք այնպիսին, ինչպիսին որ ցանկանում եք։ Խոսեք ձեր զգացմունքների մասին։ Մի թաքցրեք ձեր զգացմունքները։ Եթե չեք դիմանում աշխատանքային ծանրաբեռնվածությանը, ասեք այդ մասին ղեկավարությանը։ Եթե ընկերուհին կամ ընկերը ձեզ ինչ-որ բանով վիրավորել է, ասեք նրան այդ մասին։ Ձեր զգացմունքները ներսում պահելով, դուք միայն ինքներդ ձեզ եք վնասում։ Մի վախեցեք ձեր կարծիքը հայտնելուց։ Հիշեք, ոչ ոք հոգ չի տանի ձեր մասին, բացի ինքներդ ձեզանից։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Ներդաշնակություն քեզ։ Ինչպես սովորել ասել ոչ։ Ամենավատն այն է, որ բոլորին մշտապես օգնության հասնող մարդկանց անգամ մոռանում են շնորհակալություն հայտնել, չէ՞ որ արդեն մի քանի անգամ ինչ-որ բան խնդրելով ու ստանալով սկսում ես կարծել, որ այդպես էլ պետք է լիներ, այլ կերպ հնարավոր չէր։ Մարդիկ, ովքեր չեն կարողանում ասել ոչ, առաջին հայացքից թվում են կենսուրախ, պատրաստական, միշտ ժամանակ ունեն լսելու և օգնության հասնելու, բայց բավական է նրանց տեսնել իրենց թուլության պահին, և կհասկանաք, որ նրանք սարսափելի հոգնած ու հյուծված են, ապրում են ոչ թե իրենց կյանքով, այլ ուրիշների, իրականացնում են ոչ թե իրենց երազանքները, այլ ընկերների, բարեկամների և բոլոր նրանց, ովքեր ամեն պարագայում հույս են դնում նրանց օգնության վրա։ Եվ ուրեմն ինչ անել, եթե դուք էլ եք պատկանում այն մարդկանց թվին, ովքեր չեն կարողանում մերժել, երբ իրենց որևէ բան են խնդրում։ Ինչպես դուրս գալ այդ շղթայից, հնարավորինս քիչ կորուստներով։ Նախ և առաջ հիշեք, դուք և բոլոր մնացած մարդիկ ունեք հավասար քանակությամբ ժամանակ, էներգիա և ռեսուրսներ, և ժամանակի լավ կամ վատ պլանավորումը մեզնից յուրաքանչյուրի գործն է։ Եթե դուք այնպես եք պլանավորել ձեր ժամանակը, որ որոշչապով ազատ ժամանակ ունեք, հանգստի և ինքներդ ձեզ համար, դա ձեզ չի պարտավորեցնում այն հատկացնել ուրիշներին, եթե նրանք պնդում են, որ չեն հասցնում իրենց գործերը։ Մարդիկ պարզապես սովորում են հույս դնել ուրիշների վրա, եթե կա նման հնարավորություն։ Երբեմն դա կարող է լինել պարտականություններից խուսափում, երբեմն պարզապես ինչ-որ մեկի ուսին հենվելու ցանկություն։ Երկրորդ բանը, որ հարկավոր է հիշել, այն է, որ դժբախտություններն ու անհաջողությունները բոլոր մարդկանց մոտավորապես նույն չափականակով են բաժին հասնում։ Պարզապես մարդկանց մի մասը իր խնդիրներն ինքնուրույն է լուծում,
իսկ մյուս մասը փաթաթում է այդ խնդիրները ուրիշների վզին։ Մի մոռացեք նաև այսպես ասած հավասարության մասին, եւ գուցե ձեզ ավելի պակաս պարտավորված կզգաք, եւ այսպես փորձենք հասկանալ։ Կարծում եք, որ առանց ձեր օգնության գլուխ չեն հանի։ Իսկ ինչ է լինում այն ժամանակ, երբ դուք քաղաքում չեք, երբ դուք հիվանդ եք։ Այդ մարդիկ ինչ որ կերպ գլուխ են հանում, չէ՞։ Նույնը կլինի նաև այն դեպքում, երբ դուք պարզապես մերժեք նրանց։ Ձեր օգնությանը դիմելը նրանց ավելի հարմար է, նրանց, բայց ոչ ձեզ։ Եվ եթե դուք այդ օգնությունը ցուցաբերելու եք ձեր կարևոր գործերի, ժամանակի, առողջության, ընտանիքի հետ շփման հաշվին, ապա համաձայնվելուց առաջ միանշանակ արժե մտածել։ Ուզում եք, որ բոլորը սիրեն ու շնորհակալ լինեն ձեզ։ Բոլորին դուր գալ, բոլորին ուրախացնել, չնեղացնել, պարզապես անհնար է, եթե դուք չեք ուզում կորցնել ձեր անհատականությունը, ձեր ժամանակի ու երազանքների հետ միասին։ Եթե կարծում եք, որ ձեզ կգնահատեն ու կսիրեն այն բանի համար, որ դուք այդպես նվիրված եք բոլորին, ապա պարզապես խափում եք ինքներդ ձեզ։ Յուրաքանչյուր մարդ ունի իր առաջնահերթությունները, եւ մարդկանց համար ամենակարևոր բանը չի կարող լինել ձեզ անդադար շնորհակալ լինելը։ Վաղ թե ուշ ինչ որ պահի դուք ձեզ չգնահատված ու անտեսված կզգաք, եւ համընդհանուր սեր միայն ձեր անձնազոհության հաշվին դուք չեք վայելի։ Չեք ցանկանում վիրավորել կամ կորցնել այդ մարդուն։ Մի կարծեք, որ մեկ անգամ մերժելով դուք կվիրավորեք դիմացինին ու կփչացնեք նրա հետ հարաբերությունները։ Ձեր մերժումը ուղղված է խնդրանքին, այլ ոչ թե մարդուն։ Բացատրեք դա նրան։ Ասացեք, որ այս պահին պարզապես ի վիճակի չեք կատարելու նրա խնդրանքը։ Քաղաքավարի եղեք եւ ջերմ խոսեք, բայց ձեր մերժման մեջ հաստատուն եղեք։ Դուք մերժում եք ոչ թե ձեր հարաբերությունները, այլ տվյալ խնդրանքը։ Վախենում եք որևէ բան բաց թողնել։ Շատերը չեն մերժում, երբ իրենց ինչ-որ բան են խնդրում, որովհետև կարծում են, թե դա մի հետաքրքիր ու նոր բանի հնարավորություն կտա իրենց։ Եվ այո, եւ ոչ ասելը հնարավորություն են։ Պարզապես պետք է ընտրություն անել այդ երկուսից։ Շատ հաճախ մեկ ոչը ձեզ կտանի դեպի ավելի լավ, ավելի հետաքրքիր ու արժեքավոր այո։ Որոշեք, որ դեպքում եք ցանկանում մերժել։ Սա առաջին ու ամենակարևոր քայլն է։ Յուրաքանչյուր մարդու կյանքում կան մարդիկ եւ կան իրավիճակներ, երբ նրանք իսկապես չեն ցանկանում մերժել։ Դա մեր բոլորիս առաջնահերթություններն են։ Գրի արեք ձեր առաջնահերթությունները եւ մնացած բոլոր պարագաներում, եթե դրանք չեն տեղավորվում ձեր այդ ցանկի մեջ կամ ավելին անգամ համեմատության եզր չունեն, առանց խղճի խայցկալու պատրաստ եղեք քաղաքակիրթ ձևով մերժել։ Շնորհակալ եղեք վստահության համար։ Եթե ձեզ դիմել են օգնության խնդրանքով, ապա նշանակում է, որ ձեզ վստահել են, ինչը արդեն իսկ լավ է, եւ արժե շնորհակալ լինել դրա համար։ Վստահության համար շնորհակալություն հայտնելը ձեզ բոլորովին չի պարտավորեցնում անմիջապես այո ասել։ Փոխարենը այս կերպ դուք դրական հույզերով կմեղմեք իրավիճակը։ Բացատրեք պատճառը։ Սովորաբար մարդիկ գոնե մոտավոր բացատրության սպասում են, երբ իրենց մերժում են։ Ավելի լավ է անկեղծորեն ասել, որ դուք զբաղված եք, այլ բան եք պլանավորել տվյալ օրվա համար, կամ պարզապես շատ հոգնած եք։ Գուցե այդ ինչ-որ բանը ձեր սկզբունքներին է դեմ։ Եվ վերջապես կարող եք ասել, որ դուք սովորում եք ասել ոչ։ Եթե մերժել եք, բայց ձեզ կպչուն ձևով շարունակում են համոզել, հաստատուն եղեք ձեր որոշման մեջ։ Արդյունքում ձեզնից ոչ թե կնեղանան, այլ պարզապես ժամանակի ընթացքում կսկսեն ձեզ վերաբերվել որպես մարդու, ով ունի սեփական կարծիք ու հաստատուն կամք։ Լինում են նաև դեպքեր, երբ մարդը դեռ չի սկսել խոսել, իսկ դուք արդեն գիտեք, որ նա ինչ-որ բան է պատրաստվում խնդրել։ Այդ դեպքերում ավելի լավ է կանխել նրա խոսքը, ասելով, որ զբաղված եք շատ կարևոր գործով եւ չեք կարող շեղվել։ Փորձեր արեք, որպեսզի անսպասելի իրավիճակներում ձեզ չկորցնեք եւ ձեզ համար ոչ նպատակահարմար դեպքերում կարողանաք մերժել մարդկանց, հարկավոր է նախապես պատրաստվել։ Փորձեր անել։ Կարող եք սկսել ամենասովորական իրավիճակներից եւ հատկապես անծանոթների հետ, չէ՞ որ նրանց դեպքում չեք վախենա հարաբերություններ փչացնել։ Մերժեք, երբ փորձում են օրինակ հերթում առանց պատճառի առաջ խցկվել։ Հրաժարվեք, երբ հեռախոսով ինչ-որ բան են առաջարկում գնել։ Հրաժարվեք, երբ մատուցողն առաջարկում է խմիչք կամ աղանդեր վերցնել, իսկ դուք այդքան էլ չեք ցանկանում։ Մերժեք, եթե ձեզնից գումար են խնդրում, իսկ դուք գիտեք, որ դա ձեր առաջնահերթ ծախսերի գումարն է։ Ասեք, որ զբաղված եք, երբ ժամերով ձեր գլուխը տանում են հեռախոսով խոսելով։
Փոքր բաներում սովորելով մերժել, դուք շատ ավելի հեշտությամբ կկարողանաք ոչ ասել ավելի կարևոր իրավիճակներում։ Հավաքեք ձեր ողջ քաջությունը, մոռացեք այն մասին, որ ձեզնից կվիրավորվեն, ձեր մասին վատը կմտածեն, որ դուք լավ ընկեր չեք եւ այլն եւ այլն։ Համակերպեք նաեւ այդ ամենի հետ։ Դա ավելի լավ կյանք ունենալու գինն է, որ երբեմն հարկավոր է վճարել։ Դա միակ տարբերակն է անձնական տարածության ձեր սահմաններն ունենալու համար, հոգեկան հանգստություն գտնելու համար, սեփական երազանքներն իրականացնելու և հարգված լինելու համար։ Մարդիկ, որոնց հարկավոր է վտարել ձեր կյանքից։ Կան մարդիկ, որոնք վնասում, թունավորում են մեր կյանքը, ավելորդ անհարմարություններ ստեղծում կամ ուղղակի խլում մեր կենսական էներգիան։ Նրանց անվանում են նաև տոքսիկ մարդիկ։ Այդպիսի մարդկանց պետք է վտարել կյանքից։ Ահա մի քանի օրինակ, թե ինչ վնաս են մեզ հասցնում այդպիսի մարդիկ։ Հարաբերություններում նրանք խնդրում և վերցնում են շատ ավելին, քան տալիս են։ Նրանք եսասեր են և ուրիշներով հետաքրքրվում են միայն այն ժամանակ, երբ դա ինչ-որ եսասիրական նպատակ է հետապնդում։ Նրանք միշտ պետք է ճիշտ լինեն, նույնիսկ ոչնչի մասին զրույցներում։ Այլ շրջապատում նրանք այլ պահվածք են դրսևորում, քան երբ առանձին եք։ Նրանք ակնթարթորեն կերպարանափոխվում են։ Հիասքանչ մարդը հանկարծ կարող է չար կամ սառը դառնալ առանց ակնհայտ պատճառի։ Նրանք ձեր մտերիմ ընկերներին տրամադրում են միմյանց դեմ կամ փորձում են ձեզ համոզել, որ այլևս ոչ ոքի չի կարելի վստահել։ Նրանք պարբերաբար ստում են և չեն ընդունում դա։ Նրանք կարող են մարդկանց մոլորության մեջ գցել և խնամքով թաքցնել իրենց թերությունները։ Նրանք երբեք մեղավոր չեն և միշտ զոհի դերում են։ Դուք անընդհատ ցանկանում եք փրկել կամ ուղղել այդ մարդկանց։ Դուք արդարացնում եք նրանց պահվածքը։ Նրա կողքին ձեզ դատարկված եք զգում, երբ չգիտեք, թե նրանք ինչպես կարձագանք են, և միշտ ստրեսի մեջ եք նրանց կողքին։ Դուք փորձում եք խուսափել իրավիճակներից և թեմաներից, որոնք կարող են նեղացնել նրանց։ Բազմիցս զգացողություն եք ունենում, որ չեք ճանաչում նրանց։ Ձեզ մեղավոր եք զգում, երբ նրանք կանտրամադիր են, չնայած չեք կարողանում հասկանալ, թե ինչն եք սխալ արել։ Երբեք չգիտեք, թե երբ են նրանք ճիշտն ասում, երբ ոչ։ Օգտվում է newsarmblog.am կայքից։Ինչպես հարաբերություններում հասկանալ մանիպուլյացիաները։ Հուզական անհարմարավետություն շփման ընթացքում մանիպուլյատորն այնքան նրբորեն է գործում, որ ձեզ ուրիշ ոչինչ չի մնում, քան կատարել նրա խնդրանքները։ Միաժամանակ դուք նշանակալի անհարմարավետություն եք զգում։ Մի կողմից դուք ամեն ինչ անում եք ձեր կամքով, ամեն դեպքում ձեզ այդպես է թվում, մյուս կողմից դա շատ տհաճ է ձեզ։ Խառը զգացումներ, տհաճ հույզեր։ Առաջին դեպքում դուք անհասկանալի տագնապ եք ապրում, բայց այդ ապրումներին առանձնակի նշանակություն չեք տալիս, իսկ այստեղ դուք բացահայտ տհաճություն եք զգում, դուք չարանում եք, նյարդայնանում, վախ կամ մեղավորություն եք զգում։ Դա առաջին ազդանշանն է, որ մանիպուլյատորը ընտորեն խաղում է ձեր զգացմունքների հետ, ստիպելով կատարել իր պահանջները։ Իմիջիալոց օգտատարցնողները հաճախ մանիպուլյացիայի են ենթարկում երեխաների զգացմունքները։ Հետագայում երեխան կարող է կամ փոխարել որոշ հնարքներ, կամ էլ մանիպուլյատորի համար հրաշալի զոհ դառնալ։ Աղջիկների համար այդ առումով ավելի բարդ է, չէ՞ որ նրանք շատ տպավորվող են և ավելի ներշնչվող։ Մարդու հետ շփման ընթացքում կրկնվում են տհաճ հույզերը։ Սեփական տղամարդու մեջ մանիպուլյատորին ճանաչելու ամենավստահելի միջոցը նրա հետ շփման ընթացքում նրա ապրումներին հետևելն է։ Եթե ամեն անգամ զրույցի ընթացքում դու նույն հույզերն ես ապրում, ջղայնություն, մեղավորության զգացում, ցասում, ինքնաստորացում և այլն, ուրեմն հաստատ քեզ մանիպուլյացիայի են ենթարկում, խաղալով քո թուլությունների վրա։
Շփման ընթացքում քո մեջ տեղի ունեցողի անիրականության զգացում է առաջանում։ Օրինակ, մարդն սկսում է իրեն ոչ բնորոշ բաներ անել, կատարել տարօրինակ արարքներ։ Մանիպուլյատորներին մի ընդհանուր գիծ է բնորոշ. Նրանք երբեք բացահայտորեն չեն պարզում հարաբերությունները։ Դու չես կարող նման մարդու հետ կառուցողական զրույց ստեղծել։ Չէ՞ որ մանիպուլյատորին բացահայտելու հենց առաջին փորձի դեպքում նա հարցակման կանցնի, քեզ մեղադրելով բոլոր մահացու մեղքերի համար։ Լավագույն պաշտպանությունը հարցակումն է, սկզբունքը հրաշալիորեն գործում է հոգուդ մանիպուլյատորի։ Հարաբերությունները պարզելու ավարտին դու կմոռանաս զրույցի նպատակի մասին, ճանալով հերքել այդ մարդու կողմից անարդարացի մեղադրանքները։ Մանիպուլյացիայի տեսակները։ Մարդու վրա ազդելու ամենավստահելի միջոցը նրա թուլությունները շահագործելն է։ Հնարավոր է առանձնացնել մանիպուլյացիայի առավել տարածված միջոցները։ Մանիպուլյացիա խղճահարության զգացման միջոցով։ Տղամարդիկ հազվադեպ են օգտագործում այս մեթոդը, այն ավելի հատուկ է կանանց։ Չնայած ուժեղ սեռի ներկայացուցիչների շրջանում էլ ուրիշների խղճահարությունը շահարկող նմուշներ են պատահում։ Միշտ կգտնվեն սրտացավ տիկնայք, որոնք կխղճան և կփաղակշեն խեղճին և դժբախտին։ Մանիպուլյացիա մեղքի զգացման միջոցով։ Ազդեցության այդ տեսակը լայնորեն օգտագործվում է ծնողների, դաստիարակների, մանկավարժների, իսկ հետո արդեն հարաբերություններում զուգընկերների կողմից։ Մարդը վաղ մանկությունից սովորում է իրեն ամենուր և միշտ մեղավոր զգալ, բայց սովորաբար նա խլացնում է այդ զգացումը։ Մանիպուլյատորները հրաշալի գիտակցում են, որ մեղքի զգացում առաջացնելով հնարավոր է գործնականում ցանկացած նպատակի հասնել։ Մանիպուլյացիա ինքնավստահության պակասի միջոցով։ Կնոջը կառավարելու հրաշալի միջոցը նրա ինքնագնահատականը նվազեցնելը։ Դեպքերի մեծ մասում դա անելը շատ հեշտ է, չէ՞ որ գեղեցիկ սեռի շատ ներկայացուցիչներ կատարելապես ինքնավստահ չեն։ Յուրաքանչյուր կնոջ հոգում կասկածի և անինքնավստահության փոքրիկ որդ է ապրում, իսկ մանիպուլյատոր տղամարդը հմտորեն հայտնաբերում է թույլ կողմը և սեղմում է հենց ցավոտ տեղը։ Նման տղամարդկանց դասական ֆրազներն է. «Ո՞ւմ է պետք քեզ նման չաղը, նիհարը, հիմարը, խելացին, պառավը» և այլն։ Օգտվում էի Կլեո ամսագրից, թարգմանությունը Նյուզեմ Ստելլի։ Տղամարդու 5 տեսակ, որոնց հետ ոչ մի դեպքում չի կարելի ամուսնանալ։ Սերը դաժան և տարօրինակ երևույթ է, այն հնարավոր չէ կառավարել, ուստի և հաճախ աղջիկները սիրարվում են շատ անհաջող տղամարդկանց։ Սակայն ընտանիք կազմելն արդեն շատ ավելի լուրջ երևույթ է, և պետք է որոշում կայացնելուց առաջ մի լավ կշռադատել։ Ձեզ ենք ներկայացնում տղամարդու 5 տեսակ, որոնց հետ ոչ մի դեպքում չի կարելի ամուսնանալ։ Playboy. Նրան հնարավոր չէ չսիրահարվել, նա հմայում և զմայլում է, դեպի իրեն ձգում մագնիսի պես։ Նրա հետ միշտ հետաքրքիր է, իսկ այ ինքը շատ արագ է ձանձրանում և հիասթափվում, ուստի և երկարատև հարաբերություններ չի ունենում։ Այս ինքնասիրահարված տղամարդիկ մշտապես շրջապատված են կանանցով, և դա նրանց այնքան է դուր գալիս, որ չեն ցանկանում դրանից հրաժարվել։ Մամայի բալա. Նա անընդհատ զանգելու է իր մամային, ամեն բան պատմելու, բողոքելու, նվնվալու, ձեզ շարունակ համեմատելու է իր մոր հետ, և դուք հաստատ մշտապես պարտվողի դիրքում եք լինելու։ Նրա հետ ամուսնանալով, դուք ամուսնանալու եք նրա մոր հետ։ Ժլատ, կամ ժողովրդական լեզվով ասած քցիպ, խոսքը չի վերաբերում խնայելու ունակություններ ունեցող տղամարդկանց։ Ժլատը խնայում է ամեն ինչի վրա, ինչն անմիջապես իր անձնական կարիքների հետ կապված չէ։ Ձեզ վրա, իսկ հետագայում և ձեր երեխաների վրա, նա հաստատ մի կոպեկ ավել անգամ չի ցանկանալու ծախսել, անգամ եթե բավականաչափ գումար ունենա։ Նման մեկի հետ լեզու կարող է գտնել միայն նույնատիպ արժեքային համակարգ ունեցող կինը։ Ալարկոտ. Նա քչով է բավարարվում, սենց էլ ալավ, սա նրա կարգախոսն է, նա չունի ձգտում, ամբիցիաներ, աննպատակ է։ Նման մարդու հետ դուք կապրեք չքավորության մեջ, կամ էլ ստիպված կլինեք ողջ հոգսը ձեզ վրա վերցնել, սակայն այդ պարագայում էլ ձեր ինչին է պետք այդ ավելորդ բեռը։ Եվ 5-րդ. Ճգնավոր. Նա միայնակ գայլ է, չի ցանկանում ամուսնանալ, հուսափում է կապվածություններից։ Անգամ եթե նա մի օր ամուսնանա, միևնույն է, շարունակ միայնակ մնալու, առանձնանալու ձգտում է ունենալու։ Իսկ դուք ձեզ վատ եք զգալու, որ նա չի ցանկանում ձեզ հետ ժամանակ անցկացնել,
կարծելու եք, որ ձեզ չի սիրում, և դրանից տանջվեք։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Հաճելի երջանիկ միություն ձեզ։ 7 բան, որ դուք պարտական չեք ձեր զուգընկերոջը կամ ուրիշ մեկին։ 7 բան, որ դուք պարտավոր չեք անել ձեր զուգընկերոջ համար։ Ձեր ժամանակը։ Հնարավորության դեպքում զուգընկերոջն ավելի շատ ժամանակ հատկացրեք, բայց եթե չի ստացվում, նա պետք է համակերպվի։ Վախենալ նրա զգացմունքները վիրավորելուց։ Դուք չպետք է լռեք, եթե ձեր զուգընկերն ինչ-որ բան է անում, ինչը ձեզ տխրեցնում է։ Ավելի վատ կլինի, եթե կուտակեք բացասական ապրումները, միայն թե չվիրավորեք սիրելիին։ Իհարկե չափի մեջ։ Լավ հարաբերություններ ունենալ նրա հարազատների և ընկերների հետ։ Պետք չէ ձևացնել, թե ձեզ դուր են գալիս նրա հարազատները, հատկապես եթե նրանք ձեզ չեն հարգում։ Ֆիզիկական մտերմություն։ Ինտիմ հարաբերություններում պետք է միայն փոխադարձ համաձայնությամբ լինի։ Միասին միջոցառումների գնալ։ Պարտավոր չեք ձեր զուգընկերոջն ուղեկցել յուրաքանչյուր միջոցառման ժամանակ և նրա հետ մնալ մինչև ավարտը։ Միշտ լավ տրամադրություն ունենալ։ Դուք ռոբոտ չեք և չեք կարող միշտ լավ տրամադրություն ունենալ։ Փոխզիջման գնալ։ Ձեր երկրորդ կեսին զիջել և աչք փակել ձեր սկզբունքների վրա պարտավոր չեք։ Վեճը հարթելու ցանկությանը թույլ մի տվեք խանգարել ձեր եսին։ Փոքրինչ հակասական պնդումներ էին, սակայն ճշմարտության հատիկ կա և ինչպես ասում են, լավագույն կանոնը ոսկե միջինը պահելն է։ Ներդաշնակ հարաբերություններ ձեզ։ Յոթ մատնիչ նշաններ, որ ձեր կողակիցը պարզապես շահագործում է ձեզ։ Ինչքան էլ որ հեգնական լինի, այն հարաբերություններում, որտեղ պետք է սեր հոգատարություն և սատարանք ստանաք, շատ հաճախ ոչինչ չենք ստանում և պարզապես օգտագործվում ենք։ Ձեզ ենք ներկայացնում 7 մատնիչ նշաններ, որ ձեր կողակիցը պարզապես շահագործում է ձեզ։ Ուշադրություն, այս նշանները չի կարելի կիրառել ցանկացած հարաբերության դեպքում, սակայն եթե պարբերաբար նկատում եք դրանցից մի քանիսը, ապա ճիշտ կանեք վերանայեք ձեր և ձեր կողակցի շփումը։ Մշտապես դուք եք մեղավոր։ Ձեր կողակիցը միշտ զոհի դերում է։ Նա հրահրում է ձեզ ցանկացած իրավիճակում։ Նա չի հետաքրքրվում ձեր խնդիրներով։ Նա հոգեբանական հնարքներ է օգտագործում իր ուզածին հասնելու համար։ Նա աղավաղում է անցյալը և ամեն ինչ իր ուզածով անում։ Նա հիմար է ձևանում պատասխանատվությունից խուսափելու համար։ 9 բան, որոնք ձեզ թույլ չեն տա խաբված լինել տղամարդու կողմից։ Խուսափեք ակնհայտ ցածր ինքնագնահատականով տղամարդկանցից։ Եթե նա չի սիրում և չի գնահատում իրեն, ապա նա չի կարող նորմալ սիրել և գնահատել ձեզ։ Գտեք բարձր ինքնագնահատականով ինչ-որ մեկին, դա շատ կարևոր է։ Համոզվեք, որ ընտանիքի և հարաբերությունների հարցում ձեր և նրա հայացքները համընկնում են։ Ուշադիր եղեք աշխարհին, որը նա ստեղծել է իր շուրջը։ Նա ամուր հարաբերություններ ունի ընկերների և ընտանիքի հետ։ Նա պատասխանատվությամբ է տնօրինում իր ֆինանսները։ Եթե ամուսնալուծված է եղել կամ նախկին ընկերուհի, ինչպես է նա վերաբերվում նախկինին և երեխաներին, եթե կան։ Մի ընդունեք նրա վատարարքը, հիշեք տղամարդկանց վարքը, որոնք ձեզ նախկինում նեղացնում էին, գրեք դա, միգուցե նա պասիվ կամ ագրեսիվ վարք է դրսևորել, քննադատել է ձեզ, անտեսել, եթե նոր տղամարդը նույն կերպ է վարվում, քննարկեք դա, եթե նա չի կարողանում վերջ դնել դրան, ուրեմն առաջ շարժվեք, դուք լավ վերաբերմունքի եք արժանի։ Ուշադրություն դարձրեք նրա բարերին և գործերին, նա կատարում է տված խոստումները, նա ձեզ համար ժամանակ գտնում է, հոգատար է, անկեղծ, բարի։ Համոզվեք, որ նա ձեզ մասնակից է դարձնում իր կյանքի բոլոր բնագավառներին, առանց բացառությունների, նա ուրախ է ձեզ տեսնել թե տանը, թե աշխատավայրում։ Նա ձեզ հրավիրում է ընկերների և ընտանիքի հետ հանդիպման, և նա հպարտանում է ձեզնով։ Համոզվեք, որ դուք կարևոր եք նրա համար։ Եթե դա այդպես է, դուք նրա համար առաջնային նշանակություն ունեք։ Նա ինքը կհարցնի, թե երբ եք հանդիպելու հաջորդ անգամ։ Նա ինքը կասի, թե ինչի համար է ձեզ սիրում։ Եվ դուք հարցեր չեք ունենա, թե ինչ են ազգում ձեր հանդեպ, կամ օրերով նրա զանգին չեք սպասի։ Պաշտպանեք ձեր շահերը։ Եթե ձեզ ինչ-որ բան է մտահոգում, ասեք նրան։ Եթե նա հաշվի չի նստում ձեր զգացմունքների հետ, դա տագնապալի նշան է։ Եղեք նրա հետ,
ով կարող է սթափ գնահատել իր վարքը և փոխվել, եթե պետք է։ Ինտիմ մերձեցման հարցում մի շտապեք, սկզբում պետք է, որ հուզական մտերմություն առաջանա։ Եթե տղամարդն իրոք հետաքրքրված է ձեզ հետ հարաբերություններով, նա կսպասի, մինչև դուք պատրաստ լինեք։ Եթե նրա համար ինտիմ մերձեցումն է կարևոր, ուրեմն նա չի հարգում ձեր սկզբունքները։ Համոզվեք, որ դուք ձեզ նրա հետ երջանիկ և թուլացած եք զգում։ Դուք չպետք է լարվեք նրա հետ ժամանդրության գնալիս։ Դուք պետք է ձեզ զգաք ինչպես տանը։ Վստահեք ձեր ներքին ձայնին։ Վստահեք ձեր ներքին ձայնին և հետևեք, թե ինչ եք զգում։ Եթե վատ զգացողություններն ավելի շատ են, քան լավերը, դա արդեն նշան է։ Հաջողություն ձեզ։